privátovať North Carolina. Čo X a volené Razumek. Veď v tom, ak pri korcu nemám hazaric poker X i hed. A si krik si vera grem hazar a nac X. U mňa to je faka na petka otázkana. Na skutnú zroja. U ima, karlem ima herto andrach kar, hink harranoc, harranoc, Kani haten drank, még érkusz, érőt, csorszink, vetsz haten. Kármán, amen neki, ha már mi hát korcovóciunk gerer, vannak szenszeri. Az én plusz halaszáranánk x-e bazsanász hink harul, Szink hanyát hink harra nagy szorkalmécse. De egyis támina se tömi hatácse. Ura mondta vercvénk. Drányzható x-e katarna x tokos hink harra. Manát szortek amina. Eto piti naink harra nosznek. Szink en asszín. Pelyus havaszára nénk x-e bazsonác harra. Hamazajnék ez van az överihet. To x mira grenk x tokos harul. A bajte, ekik pocharna sens grenk ili. Ja zaglac veterarem. Es metaladram neri hamar. Inch vor coin metaladram. Vets hatein idank. Vets hat. O, sram veragrenk. Ինք հարուր, հարուր, իսուն, տասը, ինքը ու մեկը վերագրեցինք ու այս սրատևը ծիկլ գրենք։ Կոյն գրենք։ Չի լսեցի։ Այլի թվերի տեղը այդ կոյնը գրենք։ Հա, կոյնի ինք գրենք, ահա։ Ու պաստուրեն ինչ ենք անում, բայց կարգ էր ոչ չէ որ ծիկլ, այլ վայլ ծիկլ չէ, քանդար իկս զրոչի, ավել ավա այդպես անենք, ուրեմն իին վերագրում եմ զրո, հետո ասում քանդար իկս, այսիքն ես նշնակում քանդար իկս զրոչի, ինչ ենք անում, ուրեմն Ասին ավելացնում ենք x-ը բաժանած coin e, հետո x-ին վերագրում ենք x տոկոս e երորդ մետաադրամը, որից հետո ին մեծանում։ Ես կանը ճնչում եմ։ Վերջում տպում ենք անսկությունը, սերոնդ անսկությունը, միատ սիստեմ պաղզը կրեմ, որ ու հետում զրով, հիմա որ սա աշխատասնեմ, իտը տանք երեկ հարբութը նասում, Tupet čors. Nech čorser. Vám čorser. A grece ceragira. Má z toho uvarkele. Z toho i ta verčiom kotvorsi si menak fajlerom uvarkele. Nech kotvorsi zevkače, vod karovejr kóda kopi pjastanel. Z toho antrumajnk. Merci. Հա, ինվորմատիկ սին աման ասա, ես ինչ-որ ստաչի է ինչ է դրել անում, ես ստաչը, ստաչը գտա, ստեղ նայմ եմ, որ վիժուալ սուպրս պլուս ինը զրա, ու ասում եմ ատպրայից, ստեղ մի հատ էլ համոզուլու համար, որ ամեն ինչ տիշտա, օքեի, Ստեղ է ասում է, որ ձեր լուծումը գնաց թեստավորման,
ասում եմ, քո ինքս էս պատուհանաբերում, ու ստեղ ինք թեստավորումա, պետք է մի հատ թարմացնել, ահա, ու երևում է ոնց հանցնում թեստերը, այս կանաչ, կանաչ գույնի, ահա, բոլոր թեստերը հաջողությամբ անցան, 40 միավոր տվեց էս խնդրի համար, դες միավորները մեզ հետաքրքիր չի, հետաքրքիրն է, որ խնդիրը լրիվ անցավ. Ոնց է, այս կոդը տամ անցկացնեք, այս կոդը, եթե ես գցեմ մեր չաթի մեջ, չաթի մեջ դեռ կարամ ֆայլը գցեմ, ուղղակի. Dirkson, Dirkson, Stoczer. To jest uwarkiecy. Chat image, chcę z CPP file. Rozumiem, bo tu uwarkie, bo to miał też taki system. Nic bez? Bo też na jesik te pataskane. A. Պատասխանը, որ ուղարկեցի, ինքը պատուհան բացեց, այնտեղ բերեց, իսկ ընդհանրապես ստեղ, սպասեք, որ ստեղից այստեղ, այստեղ ինք ունի պրոտոկոլ, այս պրոտոկոլը որ կլիք եք անում, ստեղ ցույց է տալիս, դե ինք ստեղ ավտոմատ դրել է ապրիլի 17-ից ապրիլի 17-ը, այսինքն այսօրվա, այսօր ես ստեղ ինչ խնդիրներ եմ լուծել, բայց ես կարող եմ ասենք ես ապրիլը դարձնեմ մարտ, ու ասեմ պակասայց, ու ցույց է տալիս, որ վերջի մեկ ամսում ես տեղեցական խնդիր եմ լուծել, դասերի ժամանակ. Պրոտոկոլն է դա, պրոտոկոլը մեկ դուք նայում, եթե ընթացքում չեք հասցնում տեսնել. Այս պակեն, սենց ինքը պատողանա բերում, եվ որ դուք ուղակում ենք, այս նում պրոտոկոլն է լի բերում, պրոտոկոլի պատողանա բերում. Լավ, հիմա ես կարող եմ տեսնել, ով ուղարկեց, ով ծուստամ ձե այստեղ է ինչ կա, այստեղ ես առաջի էջում, մենյուսկ առանց լոգին լինելու, ստեղ կա, այս կոչման վեսենի կուբըք, որտեղ այս սայթի, ոնց ասեմ, հեղինակը, ես իրան անձամ ճանաչում եմ, իրան ունը Միխայլ Դորինսկիան, ինքը Գոմելի համասրան մատաստալից համել դպրոցակաների հետ աշխատում, ու ինքը սենց բան ասահամանել մրցանակ, կոչվում է Վեսենի կուբեք, ու այս մրցանակը տրվում է նրանց 3-1, ով որ հեսաստեղ գրացը հաշվեն առում են խնդիրները, որոնք ուղարկվել են 21 թվի գարնանը, դե գարնը սկսում է մարդի մեկից չէ, մարդի մեկից միշի մարսի 29-ը, դրվում մենք այս մետոդի ալգարիտմիզացի չէ, ստեղ են գրանցվել, ու տեսեք ստեղ էրեղնա, որ ես ես տղան, Ֆյոդրը Մաքսիմը 642 պատ խնդիր ալուծել, մարդի մեկից սկսած, ինչոր շատ ահավոր շատ անույն, իսկ ես 543 նա շատ, դե իրանք մրցում են, որովհետև գիտեն, որ մրցանակ կա, ուստեղ տեսնում եք Աբելյան Սամվել, Ֆիզմա դպրոց, 10-րդ դասարան, 185 պատ խնդիր ալուծել. Հիմա, եթե դուք անսկացրեցիք, դուք ձեր անունները պիստեղ ոչ ենում հայտնվի, դեր ձեզնից ոչ ոք չուղարկեց խնդիրը։ Ես ուղարկել եմ։ Ես էլ եմ ուղարկել։ Հա, բաղոնց է ձեր անունները ստեղ չկա։
Հիմա ես համաշակ, ինքը կարող է կեր վերևից վավերացնում։ Ես Իվանյան Նարին է, ահա, ես Իվանյան Նարին է, Սիսյան, միներդասնում մի հատ կուցել է, ուստեղ եթե ես կլիկ անեմ, կտեսնենք Նարնեն ինչ խնդիր են լուծում, ցուցակը, հետո աշխատեք, ուստեղ ավելանալի է, ոնց որ Նարնեն կտանք, ուրիշ ով ավարկել, Երմյատ, ես է Մարտիրոսյան Մերի, Ա, թե ոնց է ինքը դասովը, անասկանալի է, բայց Մերին էլ կայստը, եթե ես ռեֆրեշ անեմ մի հատ, որը մեկը ստեղ ավելացավ, թե ես եմ, ամյուսն էլ չեն ուղարկել, լավ, այս էլ իմացանք, ասեմ, որ այս մրցանակը, այս 3-1, ու աշնանը ֆիզմատի երեխիքից մեկը մի հատ տղա երով տեղն էր գրավել, առաջ 3 տեղերին է մրցանակ տալիս, ու իրան բելարուսից ուղարկեցին, պատետ եկավ, իրա հասցրով, ընտեղը դիպլոմ կար, հետն էլ ինչ-որ գրիչ, տետել շոկոլած, տենց պահեր կար, պարքյատր էլա դորեսկին։ Ստեղ ուրիշ պաներ էլ կա, դասընթացներ կա, որնակ կա այս բազային ծրագրավորումը, բայց դե մենք ես մեկը մեզ հերիքա էլին, ես բազային ծրագրավորումը լրիվ ավելի փոքրերի համար, դեսի գրացա մեկից 8-րդ ասրան, ու ընդեղ շատ տրվյալ խնդիրներ են, տեսեք կան ունիսկ ինվորմատիկան մեկիս 4-րդ ասրան, թե ինչ են սովորացնում առաջի դասարանցում, որ դեր տարերն առա սովորում, ես մի քիչ գիտեմ, բայց եկեք դրավրան ժամանակ չկորցնենք, ահա, հիմա ինչ կարող ենք անցնել երկրորդ խնդրին, ահա, ու այսօրվա համար ես մտածել եմ, մի հատ էքսպերիմենտ ենք անում, այս անգամ ես ստեղ առաջադրանք չեմ ավելացնում, հա, դուք ինքնուրույն այս ցուցակից տեղի իմացաք Գոմերսկի Օլիմպիադի, որ մտնում եք, ձևն էլ իմացաք խնդիրները, ոնց դասավորել եք, ստեղ կատա մերնի մասիվ, դու մերնի մասիվ, հա, այս տեղից մինչև 4-7 օրը, ով ինչքան կարողանում են խնդիր ալուծում, ձեզ համար վերցեք, լուծեք, ուղարկեք, վերցեք, լուծեք, ուղարկեք, տեսնենք, օրինակ արագ մտնենք ատնամերնի մասի, 2 բալանոց խնդիրներ ա, 3 բալանոց, սրանք պիտի որ շատ հասարակ խնդիրներ լինեն, հա, ամենաբարդը ստեղ 9 բալանոցը, որ դուք որ նստեք, ստեղ ահագին կլուծեք, եթե նայենք դումերնի մասիվ, ստեղ շատ հեշտ խնդիրներ են, մենք զգացինք էլ ինչ-որ բանանոցը, ինչ է ու ստեղ կա 43 բանանոց։ Այդ ու հականով որ բերում ագողթ է իրա բարդությունը։ Նայեք, ստեղ որ սեղմում ենք այս կոճակը, ինքը փոփոխում է դասավորությունը, կամ էլ ես սլակին, եթե ընտրեք, այս սլակով ընտրում եք differential study, հետո ստեղ սեղմում եք, ինչ-որ լավ չբերեց, մի խոսքով ես տեղ ենքան եմ կլիքանում ես կոճակի վրա, այմը պապկաներն է, չէ, ես պապկաներից հետո, որ մի հատ եմ կլիքանում, ինք ես ավերում, իմ ուզացը, հետո ստեղ սարցիրով կան, ես կակի ես ձյա, դարսնում ենք պասլոզնստի, ահա, ու ինք
ու տեսեք զա չեն կանաչա դարել, որտեւ ես լուծեցի այս խնդիրը։ Ահա։ Նայեք այն ակցիան ինչ խնդիրը։ Ակցիա, հետո մարաֆոն, վիժեց մաքսիմում, երևի ագա ալգորիթմներն են, ու ես միշտ բացում եմ նոր թաբի մեջ, էլի, նոր խնդիր եմ բացում, նոր թաբի մեջ։ Ահա, ոստով էլ հեքիաթ կա, ասում է գրախանութում ակցիա կա, եթե երեք դիրք ես վերցնում, այդ երեքից երկու ամենատ հանգերի համար ես վճարում, իսկ երրորդ համար չես վճարում։ Ահա, հիմա ասում է, եթե տենց է, գնորդը, եթե ինքը երեք գիրք չի առնում, շատ գիրք առնում, ասենք վեց գիրք առնում, ինքը այդ վեց գիրքը կարա երկու մասի բաժանի, երեք-երեք, հա, ու այդ դեպքում երկու գիրքը անվճար կլինի իր համար, ակցիան տենց է։ Հեսա, օրինակ ասում է, եթե գնորդը վերցրել է 10, 3, 2, 4, 6, 4-ին է գներով գիրք, այսինքն 7 հատ է, ինքը սենց խմբերի են բաժանում, այդ նույն հաջորդականությամբ, եթե բաժանի 10, 3, 2, 4, 6, 4, դեպքում ինքը անվճար կստանա այն 2 արժողությամբ գիրքը, մեկը 4 արժողությամբ գիրքը, հա։ Իսկ այնի համար էլ մի հատ չի ստանում, չի լինում։ Ահա, հիմա շարունակությունը, հլա տեսեք, զարմանալի բան, ասում է, կասիրը ասում է, դոբրայ դուշա, շատ բարի է ինքը, անչափ բարի է ինքը, ուզում է գրքերը վերադասավորի այնպես, որ այդ գնորդի համար, գնորդի գումարը, որ ինքը պիտի վճարի, մինիմիզացնի, հա, այսինքն օգուտը գնորդի մաքսիմիզացնի, ու ասում է, դուք էլ պիտի օգնեք այդ կասիրին, գանձապահին, հիմա տակ են ինձ Զամեչյանի է, ասում է, պարտադիր չի, որ դուք գրքերը այնպես դասավորեք, խմբերի բաժանեք, որ ամեն խմբում ճիշտ երեք գիրք լինի, դե կարամ մեկից երեք լինի, դե բայց ես դիտողություն ավելորդ է, էլի, պարզ չի, որ երեքից փոքր, եթե դասավորում ենք, գնորդը բան չի շահում, պիտի ինչքան հնարավոր է երակների բաժանենք, հետո այն տակին մի հատ կամ երկու հատ գիրք կավելանա, էլի։ Հիմա ինչ եք կարծում, սպասեք սահմանափակումները ինչքան է, ու գրքերը կարող լինեն 100 000 հատ, պատկերացնում եք մարդը մտնում է խանութ 100 000 հատ գիրք առնում, դու կարող ես ինքդ այնպես գնորդա, ինքն էլ գրախանութ ունի, ու իսկ գրքերի արժեքներն էլ մեկից 100 000 հատ, լավ, սահմանափակումներն են իմացանք, հիմա պետք է թիվ տպել մինիմալ արժեքը, որ այդ գնորդը վճարել է, հետաքրքիր է նա, որ այս օրինակը, որ իրանք ստեղ դրել են, այս օրինակի բացատրությունը չկա, թե այս դեպքում մինիմալը ինչքան է, ստեղ ուրիշ թվեր է արդեն, ստեղ այս դեպքում պատասխանը 8-ը, այս դեպքում պատասխանը 21-ը, ահա, հիմա ձեզ մոտ առաջին միտքը ինչ է, այս վերջինը որ գրած է, ձեր ասածի բացատրությունը, որը, վերջում են պայուսնինի կերնում, այս պայուսնինը, այս սրա բացատրությունը, ստեղ ասում եմ, բացատրումը ոնց է 8-ը ստացվում, դե եթե 3-2-3-2 սա, ոնց պիտի խմբավորենք, ես առաջի երեք հատ գիրքը իրար հետ, չէ, ու մենք դրա համար 6 կվճարենք, այն երկուսն էլ առանձին 8 ենք վճարում են, ստեղ ընդամենը երկու միավոր ենք շահում, ես երկրորդն էլ բացատրած, ստեղ ինչ-որ մի հատ 6 է, այս առաջին քանակն է, չէ, ցույց տա, հեսա չենք հաշվում, մի հատ 6 է, 4 հատ 5,
միաց շուրս, դե եթե ասմա 6-4 ինգր եսնենք, 6-5-ի համար կվճարենք, 11, այս 3 հատ 5-ն էլ 2-ի համար կվճարենք, 21, պատասխանը 21-ը, ասեմ, որ մի քիչ կոտեսնող են այս իրանց օրինակները, բացատրությունները, դուք որ մի քիչ մտածեք, հիմա կասեք, ոնց պիտի ալգորիթմը, ոնց պիտի անենք, ով ասում. Իրանց ընդհանուր գումարի քանի այդ 3 հատի գումարը։ Որ 3 հատի։ Դուք մտել եք գրաֆանուտ, ընտրել եք ինչ-որ մի սենս։ Փոքրից մեծ էլի։ Փոքրից մեծ ինչ։ Գրքերը չենք դասավորելու փոքրից մեծ։ Ահա, գրքերը սորտավոր ենք փոքրից մեծ։ Լավ, կամ մեծից փոքր, սորտավորեցինք, հետո ինչ ենք անում։ Ըստ իրանց քանակի, որոշեն քանի խմբի են բաժանվելու։ Խմբերն են կարող որոշեն, բաժանում ենք 3-ի, վերցնում ենք ամբողջ մասը։ Դե այնտեղ, եթե մնացորդ է մնում, 1 կամ 2, այդ գրքերի համար մենք պիտի լրիվ վճարենք։ Չենք վճարում մենակ այն խմբերը, որոնց մեջ 3 հատ գիրք կա, դրանցից փոքրը մենք շահում ենք, էլ չենք վճարում։ Իսկ ոնց ենք հիմա երակների բաժանում։ Պիտի նաց երակների բաժանենք, որ ամեն երրորդը չվճարենք, որպեսզի մենք շահենք առաջի երակի մեջ որ գրքերը պիտի վերցնենք։ 2-ը, 3-ը եւ 7-ը։ Այս օրինակի վրա եք մտածում։ Չէ, ընդհանուր բանի վրա մտածում։ Մեծերը վերցնենք։ Ինչերը վերցնենք։ Մեծերը։ Այո, պետք է ճիշտ է, պետք է մեծերը վերցնենք։ 3 հատ ամենամեծն ենք վերցնում, ու մեծությամբ երրորդի համար չենք վճարում։ Չէ, մենակ առաջ երկրորդի համար ենք վճարում։ Իսկ այն խումբը, որտեղ որ 3-ից քիչ պետք է լինի, այդտեղ ամենափոքրն ենք դնելու։ Հա, այսինքն եթե մենք տենց սորտավորում ենք փոքրից մեծ կամ մեծից փոքր, ու հետո մեծից դեպի փոքր շարժվում ենք, ու ամեն երրորդը մենք չենք վճարում։ Մնացածի համար վճարում ենք, պետք է մնացածի կամ պետք է սկզբում բոլոր թվերը գումարել իրար, հետո ամեն երրորդը հանել, կամ էլ պետք է սորտավորից հետո ուղղակի անցնել ու ամեն երրորդը չգումարել, չավելացնել գումարին, այն երկուսը ավելացնել, այս սրալությունը։ Այս սրալությունը այդքան իդեան այդքան դժվար չէ։ Հիմա ծրագիրը ով ա գնում նայենք, դուք սորտավորը գիտեք, չէ, սորտի միջոցով, դենց է, չէ, սորտավորը, որտեղ սա 100,000 է, վճակի արգորի, հա, իսկ է սորտի միջոցով սորտավորը ցույց չեմ տվել, չէ, բայց դու գիտես Տիրան, չէ, հա, դուք գիտես, լավ, եկեք դա ցույց տամ նայեք, ես էլ աս կլավիատուրի նա էկրան, ու ես խնդիրի անունը ակցիա է, հա, ուրեմ են գնանք, դուք ես ինվիժուալը տեսնում եք, չէ, թե չէ, հա, ես դա չէ մենք արեցինք, բայց որ ես հեշտ խնդիրները ես գրեմ, հետո ձեզ ավելի դժվարներն ամնալ, ու ակցիա է ասա, սենց գրեմ ակցիա, action անգլերեն, բայց action չի ենց, ակցիա է, ակցիա, ահա, ուրեմն,
Մենք օգտվելու ենք ալգորիթմ գրադարանից, դրա համար մի հատ էլ գրում ենք include algorithm. Սա պատրաստի գրադարանն է, որտեղ տենց մի քանի հատ օգտակար ֆունկցիաներ կան. Ստեղ հիմա այս զանգվածը սահմանափակումների վրա պետք է շատ մեծ ուշադրություն դարձնել. 100,000-ը, 100,000 մեկենբերսնում. Ու ասում են, որ այս թվերը 1-ից մինչև 19 աստիճան են, դե իրանք ինչու տեղավորվում են, հա? Ու իրանց քանակը n հատը. Հիմա որ ներածում ենք, սովորական զանգվածով խնդիր, այսինքն n-ը կարդում ենք, հետո n հատ ցիկլով ներածում ենք, չէ՞ սենց, sin i. Հիմա բախտաճակով, եթե սորտավորենք 100,000-ը, դա դանդաղ է, time limiting ստանալու, բայց այդ ալգորիթմում սենց պատրաստի ֆունկցիա կա sort. Ուրեմն գրում ենք sort, գրում ենք զանգվածի անունը, հետո ստորակետից հետո գրում ենք էլ ինչ զանգվածի անունը, գումարած էլեմենտների քանակը, իրան գրելան ձևը այսպես է, իսկ թե ինչի է հենց այսպես, ոնց են զանգվածը տալիս ֆունկցիային որպես պարամետր, դա հասկանալու համար ես պիտի ձեզ պատմեմ այդ, որ ասում էի, ցուցիչի գաղափարը, հա, իսկ առաջում եկեք ուղղակի սենց ընդունեք, որ սենց է գրելաձևը, որ սենց որակապ ֆունկցիա կա, որի անունը sort է, իրան տալիս ենք, եթե A զանգվածի մեջի n հատ էլեմենտը ուզում ենք sort-ավորել սկզբից, ուրեմն տալիս ենք A, երկրորդ պարամետրը A գումարած քանակը, sort-ավորում է, հա, հիմա այս բանը sort-ի վրա ինչքան ժամանակ պատճառ, արագ է, սա արագ ձև է, սրա արագագործությունը n անգամ լոգարիթմ n է, իսկ բջակա n քառակուսի է, ան լոգարիթմը դուք անցել եք, չէ՞ դպրոցում, դե օրինակ երկուական հիմքով լոգարիթմը, օրինակ լոգարիթմ 100-ից 2-ը, դա մոտավորապես ինչքան է գալիս, 6-7, մոտավորապես 7-ը չէ գալիս, այսինքն որ լոգարիթմ ենք հաշվում, դա բավական փոքրիկ է ստացվում. Հիմա այս սորտավորելուց հետո դուք նկատեցիք, որ այդ գումարը պատասխանը կարա ինչու չտեղավորվի, դրա համար long-long ենք հայտարարում սումը, ու հիմա մենք պիտի վերջից սկսած, որտեղ այս սորտը սորտավորում է փոքրից մեծ, հիմա մենք պիտի վերջից առաջ գանք, հա, ու ամեն երրորդը չգումարենք, այսինքն for in վերջից n-1-ից, in մեծը կամ ասար 0-ից, in մինուս-մինուս, սենց գալիս ենք, հիմա ես ոնց պարզեմ վերջից երրորդը, որպեսզի շատ բարդ հաշվարկներ չանեմ, ստեղ մի հատ ջի վերցնեմ, այս ժին կվերագրեմ 0, այս ուղղակի գրքերի համարներն են, սարքանում ջի պլուս պլուս, հա, ու ամեն անգամ, որ այս ժին բաժանում է 3-ի վրա, իրան պիտի չվերցնեմ գումարի մեջ, այդ իմ օգուտն է, հա, դրա համար ստեղ գրում եմ if ժին տոկոս 3-ը հավասար է 0, continue. Իսկ ընդհանրապես պետք է սումին ավելացնել A, սպասեք, A, A-ի, կարող է առանց continue գրել, կարող է սենց գրել, եթե սա հավասար չէ 0,
սենց միտով ավելի կարճանում է, ուրեմն ավելացնեմ սումը, այն վերջում տպում ենք էլ սումը, կարակ էլ ժին չմացնենք, բայց է դեպքում պետք էր ոչ թե ժին տոկոս երեք հանել, այլ հաշվել, իրից ինչ պիտի հանենք, ես թվում ասենց ավելի հասկանալի եմ, սիստեմ պաղուս կրեմ, որ աշխատացնենք, տեսնենք ճիշտ ատրիչն է, կան հարցեր, հիմա սա իրաց օրինակը, հանենց սա անհարմար այս մստա չեմ կարող նշեմ, անհարմար ստիպված եմ հավաքել, կոպիք ես տանել չի լինում, մինքի ճամհաջով են սարքել, ուրեմ պիտի խպեմ 4, 3, 2, 3, 2, այն տպեց 8, կարող եմ մինս հաստուգել, 6, 6, 4, 5, ու երեք հատ 5, անտոպեց 21, ստեղ անտրում եմ ակցիա, CPP և ուվարկում եմ, տեսեք սենց ադիել, ինքը դուս կցեց, ես ինչ ասում, որեմ ակցինուստի սիանսը սվազի իս ծիկլովը, դրից են սիանսը պյաշ չսով, ստեղ են բացատրում այլի, դե լավ դուս ակցել, կամ են ասմակ հուկիները պիտի միացված լինեմ, բայց դա սովորաբար բրոզերը ասում է, որ ես այդի կուկիները միասնենք թրչեն։ Ու հիմա դուրս գծեց ես նորից պիտի, այսինք հնդա, որ մտել եմ հիմա, եթե ստեղ ռեֆրեշ անեմ, արդեն ինքը պիտի որ մտած է ունի, հիմա ոնց որ համաձայն վեց ուղարկում եմ, անդունեց, ստեղ, չանցավ, ուրիշ խնդրի վրա եմ ուղարկել, բայդ ուրիշ խնդրի որտեղ է ձեր բացում, ես ստեղ ունեի բացած, դելավ, գնամ գտնեմ այդ խնդիրը, ստեղ զադաչի, ստեղ պիտի դնում, անցավ, ստեղ պիտի ընտրեմ գումեսկի այմպյադի, ստեղ ժատնի, ստեղ ես ես ակցան տեսակի մոտ կարմարելա, որ ուչ խնդիր եմ ուղարկել չի ան, չի անցվել, ինքը կարմարասնում է, են խնդիրները, որ փորձել եք, չի ստացվել կարմիրա դարսնում, որ հետո պարտավորվեք աշխատել դրանց վրա անցկացնում։ Իմ մոտ էլի չանցավ, երևի ես մորացել եմ, ես սիստեմ պաուզը մորացել եմ հանեմ, որ սիստեմ պաուզը չեք հանեմ, սայտ կա, որ դրան ուշադություն չի դարձնում, բայց սովորաբար դա խանգարում է, որ դվ է դեպքում տպում է presenicate to continue, ու այդ էլ ագնում ֆայլի մեջ տուպում ու ստացվում, որ սխալ պատասխանը։ Մի հան ձերը նորից ուստը տակ։ Ահա, ծրագիրաց ուստը։ Հսա։ Սորտավորում ենք, հետո վերջից առաջ են գալիս։ Դարձնեմ վարկյան։
Այսինքն մի ժամի մեջ 60 անգամ 60 վայրկյանա, չէ՞։ Ու հետո համեմատենք ու փոքրից մեծ։ Օրինակ ես մուտքային տվյալին որ կա, չէ՞, 11 ժամ 20 րոպե 20 վայրկյան, մենք սա կարանք սարքենք, 11-ը պիտի բազմապատկենք 3600-ով, դրան գումարենք 20-ը բազմապատկած 60-ով, գումարենք 20-ը ու մենք թիվ ենք ստանում, չէ՞։ Այդպես բոլորը մենք կարող ենք թվերը վերացնել, այդ թվերը տալիս ենք սորտին, ինքը սորտավորում է, բայց հետո տպելուց մենք պիտի նորից վերականգնենք այս թվերը, այդ նշանակում է տպելուց բաժանենք, հա, պիտի բաժանենք 3600-ի ամբողջ մասը վերցնենք, դա կլինի ժամը, հետո պիտի դրա մնացորդը վերցնենք ու դա բաժանենք 60-ի ամբողջ մասը վերցնենք, որ ստանանք ռոպեն, դե եթե բաժանենք 100% 60 անենք, հետո վարկյանը կլինի, ու պիտի տենց տպենք, մի եղանակը դա է, մյուս եղանակը, էլի եղանակ կա, մենք կարող ենք այս ժամ ռոպեն վարկյանը, եթե չենք ուզում տես թվանական այդպիսի հաշվորդներ անենք, կարող ենք իրան սպահել ստրակտի մեջ, բայց ես հետ երևի ստրակտը չենք անցել, չէ՞։ Չէ։ Կարող ենք ստրակտի մեջ պահել ու հետո սորտավորում այնպես անել, որ ինձ են ժամ ռոպե վարկյանով սորտավորվի, ու մի հատ է լուծում կա, մենք կարող ենք ուղղակի ես ժամ ռոպե վարկյանը ոչ թե որպես թվեր կարդալ, այլ որպես string կարդալ, հա, այդ իրեք հատ string-ը կրցնել իրար, ստանալ մի հատ string, այդ string-ն էլ սորտավորել, հետո տպելուց առանձնացնել ու տպել, հա, տեսեք քանի հաճախ կա այս խնդիրը լուծելու, ահա, ձեզ համար շատ որ եղանակն է դուք այս։ Տարսնենք բոլորը վարկյան։ Տարսնենք բոլորը վարկյան, լավ, էլի ես եմ ցուցադրում, հա, ես պիտի ցուցադրեմ, որտեղ որ ցույց տամ ֆայլերը ոնց հա պետք անեն, ուրեմն ես պիտի ամբողջ էկրանը շերինգ անեմ, այդ դեպքում էլ բիթային գործողությունները, որոնց մասին ասում էի, դա մնաց հետո, տեսեք մենք պիտի ոնց որ չի ստացում, մենք պետք այս պակասը լրացնել, այս խնդիրները դուք պիտի ինչքան ասեմ, այս տեսակ խնդիրները պետք է կարոպ եմ ասեմ, որ պետք է գրել, սրա աննը մարաթոն էլ, չէ, հիմա են վիժուալն էլ չէ տեսնում, ուրեմն ավելացնում ենք մարաթոն, մարաթոն, ու ես պետք է այո սթրիմը, սկզբի համար թե ծրագիրը գրենք, որ էկրանից ստեղնաշենց կարդա ու տպի էկրանին, հետո կփոխենք, որ ֆայլերով լինի, ես ալգորիթմ ես պետք է, չէ, որ կսրոտից պիտի այլի օգտվենք, space, ու ստեղ 5000 էր, ու մի անգամից cost int, վերցնենք մի հատ, մի չափանի, մի ինթերի զանգված, ու
Այստեղ մենք պետք է կարդանք ժամ, րոպե, վայրկյան, որ ներածում ենք n-ը, հետո n անգամ, այս երակը կարդում ենք ժամ, րոպե, վայրկյան, ու հետո a-ին վերանգրում եմ ժամը բազմապատկած 3600 գումարած րոպեն բազմապատկած 60 գումարած վայրկյան, արեցինք, հետո sort ենք անում, sort a գումարած n, sort-ավորեցինք, հիմա պիտի տպենք արդեն, ուրեմն էլի for ցիկլով անցնում ենք, ահա, այսնում փոփոխականներ օգտագործենք, այսինքն ժամը լինելու է a-ին բաժանած 3600-ին, այդ դեպքում a-ին վերագրենք a-ի տոկոս 3600, տեսնենք տակին ինչ է մնում, հետո րոպեն կլինի a-ի բաժանած 60, իսկ վայրկյանը կլինի a-ի տոկոս 60, ու սրանք պիտի տպենք, cout, ժամը, րոպեն, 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 վայրկյանը, enter. Արեցինք, բայց մենք պետք է ստուգենք, այստեղ ինձ մոտ մի հատ հարց կա էլի, իսկ այն ժամերը իրանց օրինակը վատ էր, որ իրանց օրինակում որոշ ժամերը 10-ից մեծ էր, ու ոնց որ րոպեն վայրկյանն էլ էր, հիմա էլի նայենք, հարցն է, թե սկզբի զրոները պետք էր տպել, թե պետք չէր տպել. Այն գնանք իրանց օրինակը նայենք, տեսեք այս թվերը են դրել, բոլոր թվերը 10-ից մեծ են, ու ստեղ չի երևում, եթե վայրկյանը ասենք 4-ը կամ ժամը 8-ը, սկզբում պետք է ինչ-որ զրո լինի, թե պետք չի, միշտ երկու հիշով պետք տպել, թե եթե միանիշ թիվա կարենք միանիշ տպել, դեռ էլ կուղարկենք, եթե չանցնի հետո նա, այսքան արեցինք, հիմա նայեք տեսեք ինչա պետք ֆայլերի համար, դե C++-ում ֆայլերի հետ աշխատելու համար գրադարան կա, սկզում ես ցույց տամ մաքուր C++-ական եղանակով, որը կոչվում է fstream, f-ը ֆայլ նշանակում, ուրեմն պիտի անենք include fstream, հիմա սենց ենք փոխում ծրագիրը, ստեղ ամենասկզում հայտարարում ենք երկու հատ փոփոխական, մեկի տիպը գրում ենք ifstream, այս i-ը input բառից է, հետո անուն ենք տալիս, ինչ անուն ուզենք կարող ենք տալ, ոնց որ տիպը գրեցինք, հիմա փոփոխականն են գրում, բայց սովորաբար ես անունը դնում եմ f-ին, ինչի f-ին, այնտեղ c-ին ունեինք, հիմա էլ f-ին ա էլի, c-ի առաջի տարը հիշում եք ինչ բառից է, character բառից է, որ սիմվոլ է, հա, իսկ այս էլ ֆայլ բառից է, մի անգամ ես համալսարանում դասեր անում, մի հատ ուսանող ասեց, կարող եմ իմանումը դնեմ այդտեղ, կարող եք դուք հետ որոշումի ինչ անում դնեք, հետո ստեղ գրող փակագծերի մեջ, գրում ենք ֆայլի անունը, սխալվելու համար ես մի խորհրդում տալիս այստեղից, խնդրի մեջ այստեղից կոփի անել, որ հանկարծ տարասխալ բան չլինի, մարաթոն դետին, դետինը կարող չի անսխալ գնենք, էր, այսինքն կարդալու համար, ու մեկ էր գրում ենք std::in, ստանդարտ մուտքը, հիմա թող դառնա a, սխալ բաներ եմ գրում, ես ես մի սիրանակի թողնեցի գներեք, այսքան, ընդամենը ֆայլի անում ենք գրում, հետո o, fstream, f out,
Եկեք մենք դրա ցանոնը file out։ Ահա։ Հիմա սրանից հետո այս C-ները դարձնում ենք F-ին։ Նույն գրնացերնա, ու որտեղ որ տպել ենք, ասել դարձնում ենք F out։ Այս system pause-ն ես պետք չի։ Ու այս ծրագիրը որպեսի աշխատի, մենք պիտի input file-ը մենք պիտի սարքենք, այսինքն այն file-ը, որտեղից որ ծրագիրը կարծում է։ Իսկ տպելուն է ինքը սարքելու է։ Իսկ որտեղ սարքել այդ file-ը, ուրեմն գնում ենք, մենք գիտենք, չէ, մեր պրոյեկտը որտեղ է։ Ես օրինակ գիտեմ իմ կոմպյուտերի մեջ որտեղ է։ Դա DL20-ի մեջ է ինձ մոտ։ Ես DL20-ի մեջ մի հատ է DL20, այսինքն գտնում եմ որտեղ է CPP file-ը, հա։ Այն որտեղ որ CPP file-ն է, այդ folder-ի մեջ։ Ես հիմա մի հատ file ավելացնեմ։ Ստեղ ուզում list սարքել, այսպես։ Ուստեղ մի հատ new եմ անում, մի հատ text-ային file եմ սարքում։ Անունը հնարավոր դնեմ Marathon։ Հնարավոր ինքը text-ը, հա։ Ու գնամ այս խնդրի մեջ այս մտքային օրինակը copy եմ անում, որ տանեմ այդ ֆայլի մեջ գցեմ։ Ստեղ մի հատ որ enter խփեմ, բացվում է, ստեղ paste եմ անում, տեղադրում եմ, save եմ անում, փակում եմ։ Ու հիմա այստեղ այս ֆայլի վրա F2 կոչակն եմ սեղմում, ու այս TXT-ը սարքում եմ in։ Շատ հնարավոր է, որ ձեր համակարգիչներում այս get online-ը չերևա, այլ այս վերջի CPP-ի TXT-ը այս բաները չերևա։ Եթե չի երևում, դուք պիտի ստեղ սեղմեք view, ու ստեղ պիտի նշիք դնեք այս file name extension-ի վրա, որ Երևան դրանք։ Ու վերջ, ես այս ֆայլը սարքեցի, իմ մոտ կողքից Notepad-ի նշանը դրեց, որտեղ ես ֆայլերը, inout ֆայլերը ես Notepad-ով եմ բացում։ Դուք եթե ուզենաք բացեք, եթե այդ Notepad-ը չի Երևան, ստեղ պիտի անեք open with, ու այս պատուհանում ընտրեք Notepad-ը, դրանից հետո այս նշիկը եթե դրված է ունի, ծզմոտ դա Notepad-ն է բացելու։ Հիմա եթե ես սեղմեմ, Notepad-ը բացվում է, ու այս ֆայլի բառնակությունը սա է։ Հիմա եթե իմ ծրագիրը աշխատացնեմ, ինքը out file-ը սարքել է այդ in file-ի կողքը։ Ահա, աշխատեց, այն էկրանին բացի դրվում։ Հիմա տեսնենք հենա, տակը out file-ն ավելացրել, ու եթե նայենք, պատասխանը ինքը ստեղ տեղադրել է։ Հա, այսա։ Հեշտա, սարքեցինք ֆայլերով։ Իմիջերից սովորաբար որը sense բացատրում է, մեր effect-ը միշտ sense են անում։ Այսինքն ծրագիրը գրում է սովորական եղանակով, որ կլավիատուրայից տան ու էկրանին տպի, հետո երբ որ ծրագիրը պատրաստ է, նոր սարքում են ֆայլերով, բայց կարելի է հենց միանգամից ֆայլերով գրել։ Ինչով է հարմար այդ ֆայլերով գրածը, որը smooth-ական տվյալները մի անգամ տեղադրում ենք, այս marathon-ին ֆայլը սարքում ենք, հետո եթե մեր ծրագիրը սխալ աշխատում, հա, այլ ամեն անգամ աշխատացնելուց պետք չի լինում մոտքային տվյալները կոպի անել կամ հավաքել ծերով, ինքը արդեն այդտեղ կա, այդ առումով մենք արագություն ենք ստանում, էլ այդ ընդհանրապես մեր փորձված օլիմպիականները, մեր հայաստանյան ամենաուժեղները, իրանք էլ հակառակը, իրանք ֆայլերով են միշտ աշխատում, ունես ծրագիր են գրում, որ մի տող բան են փոխում, եթե չենք ուզում, որ ինքը ֆայլից կարդա, որտեղ կարող է հակառակը լինել, իր համակարգը նենց լինի, որ ուզում է ստեղնաշարից էկրանին։ Ոնց հա, կան հարցեր։ Պարզվա, չէ, այս iStream, OStream-ը։ Չէ, ու հեշտա, մի հատ C-ն-ը F-ին եք սարքում։ Իրականում դուք կարող եք պարզապես այս iStream-ը անել, կամ առաջի command դնել, փակել, այդ դեպքում կարող եք հենց սրանց անունները դնել C-ին, C-out, ու այդ ծրագրի մեջ ուրիշ բան չփոխի։ Դե սա դարավ այսօրվա մեր երրորդ խնդիրը։
որի անունը դրել էինք մարաթոն։ Ես մարաթոն CPP։ Այդ ես ու հեշտոնդիր, ես ինքի ես երեկ ամնա հեշտոնդին է լուծեցի, ենց ես մնացին հաջորդ հեշտերը, իմ ոստև դեր չի կանաչացնում, եթե ես ամբողջը ռեֆրեշ անեմ, նոր էդ ժամանակ ու նորից մտնեմ զադաչի, ստեղ նորից դնեմ ասլուշնսցի, որ գնամ հետո նոր կպարձվի, որ ընդեղ ման երեկ հատ կանաչն ու սիրն է։ Հաջորդ խնդիրը արդեն 7 պալանոցը, արդեն աչմը։ Դե մնաց, որ դուք աշխատեք, ու հիշեսնեմ, որ պարտադիր չի ստերս շարնակեք, դու կարակ մի չապանի, երկու չապանի, ով սիրմա երկու մաթեմատիկա կարակ երկար չապությունը, նայեք դողերով խնդիները, նայեք ուակի, ես համարեցի, որ ես մեկիս չորսնում ենք արդեն տիրապետում ենք, նումար հետո հետաքրքիր բան այս ռեկուրսիան, եթե մենք սուց հասնենք միջև այս 10-րդ կետը, երկոնսում, այսինքն միջև մայիսին է, արդեն ապրիլի կեսը, միջև մայիսի վերջը, ահագին գործ առած կրնենք. Ես իրանց քաղաքային փուլի խնդիրներն է, որը մեր մոտավորապես կարելի ասել մեր առաջի փուլի, մեր օլիմպիադաների առաջի փուլի մակարդակի խնդիրները։ Դրի լրի մենք պիտի այդ փուլին պատրաստ լինենք, դե ահագի ժամանակ ունենք, շատ ժամանակ ունենք, պիտի ենք պատրաստված լինենք, որ հետո ես հույս ունեմ, որ ամառը, որ դասեր չեք ունենա, մի քիչ ավելի ազատ կլինեք, ամառը պարապելու ամենալավ ժամանակն է, որ կարող ես սիրած այդ բանը, են ինչ-որ դուր է գալիս է այդ պարապել, ոչ թե պարտադիր դասերը։ Թեկուզ դասատուներն էլ հանձնարարում է, չէ, թե բայց քան գիր պիտի կարդարակ, այսքան հայերեն, այսքան ռուսերեն, դե պիտի կարողանանք ձեր ժամանակը կազմակերպել, միշտ նույն բանով զբաղվելը դժվար է, եւ ընթերցանությունն է պետք, եւ լեզուն է պետք, եւ ծրագրավորումն է պետք, ընդհանրապես դե հիմիկվա հիմա այնպես է ստացվել, որ ոնց որ պարտադիր է դառնում և համակարգչային հետ գիտելիքները և լեզուները երկուսներ պետք է իմանալ, պետք է տիրապետել։ Կան հարցեր։ Ես հակված եմ դասը ավարտելուն ժամոտն է, դե դուք էլ մնում աշխատեք։ Ելավ, եկեք ասը։